Մարտական դիրք տանող բարդ ու դժվարամատչելի ճանապարով միայն զինծառայողները չէ, որ անցնում են։ Մշտական հյուրն ու խորհրդատուն ընկերնու զինակիցը բարձր դասի հոգևորականն է, սահմանապահ թեմի առաջնորդը։ Մեծ ծրագիր ենք նախաձեռնել, նպատակ դնելով մեր յուրաքանչյուր դիրք հենակետ այցելելու։ Բոլոր հենակետերին, նույնիսկ այս տեխնիկան չի կարող մոտենալ սրբազանի այցերը բոլոր ուղություններով, հատկապես ամենավերջին դժվար հասանելի գագաթներին։ Մեր տղաներին այցելելը պարզ այցելության նպատակ չունի։ Երկու այսպես ասած երես, առաջինը նախ իրենց զորակցելու, մանավանդ այն վայրերում, այն դիրքերում, որոնք որոշակի իմաստով դժվարամատչելի են, և երկրորդը մեզ համար, ինքնազորացման համար, հայրենիքը մեր նաև այլ աչքով ճանաչելու համար։ Ժայռերի գագաթներին փորված դիրքեր հասնելու համար անձնակազմն էլ հոգևորականն էլ ճանապարհի մնացած մասն անցնում են ոտքով հպարտության զգացումով։ Մեր առաջնահերթությունն է, որ մենք կարողանանք այն տեղերում, որտեղ մեր տղաները շատ դժվար բարձունքներ են հաղթահարում, և մեծամասամբ այցելությունների քանակը քիչ է կամ գրեթե գոյություն չունի տարբեր մակարդակների վրա, մենք փորձում ենք հենց այնտեղ գտնվել։ Մինչև սրբազան վայր հասնելը սրբազանն անկեղծանում է։ Այս դիրքերը պատմության մեջ մնալու են որպես հայրենիքի պաշտպանության կոթողներ, ճիշտ այն բերդերի ու ամրոցների պես, որոնք ժամանակին ապահովել են հայրենիքի անվտանգությունն ու այսօր հոգևոր ու պատմական մեծ արժեք են ներկայացնում։ Պատմության հեռավորությունից այս հենակետերը կդառնան հավանաբար պատմամշակութային վայրեր, այցելությունների վայրեր, այնույն զգացումով, ինչ որ մենք հիմա ունենք մեր պատմական ամրոցների բերդերի նկատմամբ։ Եղանակն ու ջերմաստիճանն այս բարձունքներում սովորականից այլ են, համեմատաբար ցուրտ, հաճախ մառախլապատ, հիմնականում ցածր տեսանելիությամբ։ Սա էլ դիրքի ու դիրքապահների զգոնության ցուցիչն է, որպեսզի ուշադրությունից որևէ շարժ և գործողություն չվրիպի։ Լեռների բարձունքում կառուցված դիրքի մուտքի մոտ խաչքար են տեղադրել մարտական ընկերների ու իրենց առաքելության համար։ Այստեղից էլ սկսվում է սրբազանի այցը հայրենիքի սահմանապահների կամ, ինչպես արդեն ընդունված է ասել, արքաների ծառայության վայր։ Մարդիկ շատ հաճախ կզարման, կասեն, ինչ գործ ունի հոգևորականը զինվորականի հետ։ Զինվորականները, հատկապես նրանք, ովքեր սահմանային այս երկրի անվտանգության խնդիրներն են լուծում, ամենամեծ կարիքն ունեն հոգևոր աջակցության։ Հավատացեք, այս տղաները ոչ մի նյութականի պահանջ չունեն, այլ որևէ տեսքով, այլ առաջին հերթին այստեղ այս դիրքի վրա իրենց միայնակության մեջ, գիշերվա ժամերին, ցերեկվա ժամերին, հենց հոգևոր աջակցության կարիքն ունեն։ Ինչ ես, լավ ես, նորմալ, փառք Աստծո, հա, հանգստանում ես, չէ, հանգստացի, ստե հանգստանալ ու տեղա, որ հանգստանանք, ծառայությունն է հանգիստ, է պետք ծառայենք, որ հանգիստ լինենք, ապրես, յուրաքանչյուրին ողջունելով, գրկելով ու շնորհակալություն հայտնելով է թեմի առաջնորդը շրջում դիրքում, խրամատներում, ընդգծելով զինծառայողների ամենօրյա սխրանքը, պատասխանատու և հպարտության արժանի առաքելությունը, որն իրականացնում են հայրենակիցներից հեռու և հակառակորդին մոտ։ Իմ փոխարեն են ըստեղ, մեր երեխեքի փոխարեն են ըստեղ, մեր ընտանիքների փոխարեն են ըստեղ, իրենց ընտանիքների կյանքի հաշվին են ըստեղ, իմ կյանքի հաշիվն են մի խոսքով իրենք, և դա տասնապատիկ, հարյուրապատիկ անգամ ավելի է մղում, որ մենք այդ խորը գիտակցության ապրումով
մերձենանք եւ մոտենանք այս իրականությանը, որտեղ մեր ինչպես մենք ենք ասում, թագավորներն են։ Այս խորհուրդն էլ հոգևոր հորդորդության առանցքում է, որ ամեն անգամ դիրքերում հայտնվելիս սեղմում է հայրենիքի պահապանների ձեռքն ու օրհնում այն կացարանը, որտեղ ապրում են արծիվները, ճիշտ բազայի թռիչքի բարձրության վրա ու նրան բնորոշ սուրաճքով։ Մեր երկրում ավելի կարևոր կացարան, բնակարան, տուն գոյություն չունի, քան մեր տղաների հենակետներն ու կացարանները։ Եվ տուն օրհնեքի կարգ ենք կատարում ընդհանրապես, երբ այցելում ենք։ Միևնույն ժամանակ նաև տղաները իրենց նախաձեռնությամբ մատուրներ են կառուցում, խաչքարեր են կանգնեցնում։ Շրջելուց անմիջապես հետո զրույց են ցենակետի առաջ հանգստացող հերթափոխի հետ հայրենիքի, հավատքի ու սուրբ գործի մասին։ Այստեղ էլ Բագրատ Սրբազանը բացում է փագագծերը, ինչու է դիրքապահներին թագավոր անվանում։ Պատասխանը պատմական բացատրություն ունի, գալիս է հազարամյակների խորքից։ Մենք իրենց թագավոր ենք համարում մշտապես, դա երբեք չի դադարելու, որովհետև ովքեր են թագավորները եղել են երկրի տերերը, իրական տերերը։ Ժամեր տևած զրույցն ավարտում են աղոթքով սրբազանի հրամանատարների ու դիրքապահների մասնակցությամբ։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղիցին կամք քո։ Ավանդույթի համաձայն ևս 1 րոպե շարունակում են ոտքի վրա մնալ Հայաստանի օրհներգի հնչյունների ներքո ու միասնական կատարմամբ։ Ազատանքախ, որ ապրել է դար է դար, յուր որդիքը արդ կանչում է, ազատանքախ Հայաստան։ Մինչև իջնելը սրբազանը տղաներին հիշեցնում է Տավուշի պատմությունը, հաղթանակներն ու անառիկությունը պահելու օրինակները, որոնք ամբողջացրել է մեկ էջի վրա մարզի հիմներ կգրելիս։ Հայության դրախտային Տավուշ աշխարհ, սահմանապահ թագան, հայրենիքի դարպասնես դու, տիրոջ խաչը պապան։ Հրաժեշտի պահին սրբազանն անվտանգ ծառայություն և զգոնություն է մաղթում դիրքապահներին, հավատ և ուժ շուրջօրյա հերթապահությունն իրականացնելիս, ցանկացած ոտնձգություն կանխելիս։ Աստված հետներդ, խաղաղ մնաք, հաջողություն։ Վերադարձի ճանապարհի մի մասը ավելի ստույգ վայրեջք կնելի ոտքով է։ Լռության մեջ լսվում է միայն սրբազանից հածրաձայն կատարումը հայրենասիրական ու ոգեշնչող երգացանկից, մինչև ամենագնացի Երևանը։ Դավիթ Դավթյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Սպանը քերի, հերոս սպանձանի։